Այս տարին հագեցած էր բազմաթիվ սպորտային մշակութային միջոցառումներով, ինչպես նաև մրցույթներով։ 3 մարտի 11-ին Նինոց Մինդայի մարզադպրոցում անցկացվեց Սեղանի թենիսի շրջանային առաջնության ընտրական փուլի եզրափակիչ խաղը, որին մասնակցեցին 130 և ավելի մարզիկներ։ Մրցաշարը կազմակերպել էին սպորտդպրոցի տնօրեն Վալերի Բդոյանը և Սեղանի թենիսի մարզիչ Աշոտ Սողոյանը։ Եզրափակիչ խաղին ներկա էին սպորտի և մշակույթի ծառայության պետ Լևոն Վարդանյանը, սպորտի և երիտասարդության հարցերով բաժնի պետ Գրիգոր Թոփուզյանը, սպորտի մասնագետ Վալերի Բրոյանը, յուղական դպրոցների թիմերի սպորտի մասնագետները, սեղանի թենիսի սիրահարները և երկրպագունները։ Մենք թենիսի մարզիչի Աշոտ Սողոյանի հետ կազմակերպեցինք շրջանային աշակերտների առաջնություն, ընտրական փուլ, այսինքն հաղթողներին, որպեսզի ուղարկենք ապրիլ ամսին Վերաստանի առաջնություն դպրոցահասակ երեխաների միջև։ Որոշում ենք ուժեղագույններին, որպեսզի նրանց ուղարկենք։ Դպրոցներից են, գյուղերից են, ով որ կան, ուժեղագույններին հավաքում ենք, որպեսզի ուղարկենք ապրիլ ամսին Վերաստանի առաջնություն։ 2 օր արդեն ընթանում է, հիմա արդեն վերջի փուլն է, եզրափակիչներն են ընթանում։ Հեշում կլինեն պարգևատրություններ և ուժեղագույններ արդեն հայտի Երևան ուղարկենք Վերաստանի առաջնություն։ Մրցակցությունն ընթացավ համար և հետաքրքիր, թեժ պայքարում առաջատարները կարողացան գրանցել բացառիկ հաղթանակներ։ Նախատեսված 30 մեդալներից օրոջալար գյուղը պարգևատրվեց 15, Սպասովկան 6, Ժանովականը 5, Հուլալիսը 2, Սատխան և փոքր Արագյալը 1-ական մեդալներով։ Եվրոպական օլիմպիադայի չեմպիոններ և այս տարի 3 առաջոր ամսին մասնակցեցին Խաղաղապետ Ջավախեթի մրցաշարի առանց Խաղաղապետ Ջավախեթի հաղթողները մայիսին կմեկնեն Թբիլիսի ու այնտեղ կմասնակցեն։ Եթե այնտեղ հաղթահարեցին հարգելքը եզրափակիչների կունենա անհատ և հաղթողը կմեկնի Արաբական Միացյալ Նահանգներից և ներկայացնի Վրաստան։ Ուրեմն ներկայացնենք Ուլալիս գյուղը, հանգանում ենք բոլորին հաջողություն, որ մասնակցեն առաջնան, գնան այլ երկրներ տեղը զբաղեցնեն մեկը ես, բերել են մեր գյուղից 3 երեխա, որը գրավեցին 2-րդ և 3-րդ տեղերը, հաջողալ երեխաներ են ես, միայն ու միայն լավը Ջավախքի, այսքանը։ Դարձի պրիվաստում, Սպասովսկի Ձիոչկա, չեմպիոնով Գուբերնիի պատասխանի ուտերուզի, и мальчикам школы Жданова. Молодцы, ребята, тоже участники. И нужно сказать, пожелать им победы, потому что в этом году чемпионы Грузии поедут в туры, будут мировые чемпионаты, будут участвовать в Бахрейне в мировом первенстве. Так что наши мальчики и девочки хорошо тренируйтесь, чтобы поехали в Бахрейн и выиграли школьную олимпиаду. Դպրոցական մազիկների մշտական պահապմունքների արդյունքը ունեցավ հետաքրքիր ավարտ։ Առաջին, երկրորդ, երրորդ տեղեր զբաղեցրած մազիկները սպորտի և մշակույթի ծառայության կողմից պարգևատրվեցին մեդալներով և դիպլոմներով։ Ընդհանուր հաշվով ամենից շատ առաջին տեղի մրցանակ ստացած օրոջալարի թիմը գրավեց առաջին տեղը։ Երկրորդ տեղին արժանացավ Սպասովկայի թիմը, իսկ երրորդ տեղը Ժդանովականինն էր։ Այս թիմերը պարգևատրվեցին գավաթներով։ Այս անգամ այս ընդրական փուլը աշակերտների Նինոց Մինդայի շրջանի և այս ընդրական փուլի հաղթողները կմասնակցեն Վրաստանի առաջնության, պատանիական առաջնությանը։ Մասնակցում էին թվով 130 մասնակիցներ, հիմնականում մարզադպրոցի խաղերի կամ և ուրիշ դպրոցների նոր տելիսիցներ, 30 մեդալներից 15-ը նվաճեց օրոջալարը գրավելով առաջին տեղը, երկրորդ տեղը Ժանով Սպասովկայի թիմն էր,
ձեզ մեդալով իսկ երրորդ տեղը Ժանովի թիմը երկու մեդալ հաստատել Ուլալիսը մեգական փոքր հարաճյալը եւ ծածկ։ Ցանկանում եմ բոլորին հաղթանակներ ֆեդերացիաների օլիմպիադայում, որ երկու քոնել ունին մեր Ժանովականի եւ Պատրոսկայի տեղաները եւ աղջիկների թիմները երկու քոն հաղթարելու դեպքում նրանք մասնակցել ասեմ միջազգային օլիմպիական խաղերին դպրոցականներին։ Իսկ այս մեր այսօրվա դպրոցականների մրցումներում հաղթողները պետք է Բաթումիում ապրիլ ամսին մասնակցեն Հայաստանի առաջնությանը։ Սեղանի թենիսի շրջանային առաջնության եզրափակիչ փուլն ավարտվեց։ Հաղթող ճանաչված մարզիկները այժմ կպատրաստվեն մասնակցել Վրաստանում կայանալիք սեղանի թենիսի առաջնությանը, որը տեղի կունենա ապրիլ ամսին։ Ցանկանանք մեր շրջանը ներկայացնող մարզիկներին միայն ու միայն հաղթանակ։